Հուլիսի 14-ին Իրանի ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մշտական 5 անդամների եւ Գերմանիայի միջև Վիեննայում կնքված համաձայնագիրը բխում է Միացյալ Նահանգների շահերից։ 3 երեկոյան Վաշինգտոնում կայացած մամուլի ասուլիսի ժամանակ հայտարարեց Միացյալ Նահանգների նախագահ Բարակ Օբաման. This nuclear deal meets the national security interests. Այս միջուկային համաձայնագիրը համապատասխանում է Միացյալ Նահանգների եւ դրա դաշնակիցների ազգային անվտանգության պահանջներին, դրանով կանխվում է ամենալուրջ վտանգը՝ Իրանի կողմից միջուկային զենք ձեռք բերելու հեռանկարը։ Եթե դա լիներ, ապա Իրանի կողմից հարուցված մյուս խնդիրներն ավելի խորանային, այդ իսկ պատճառով համաձայնագիրը մեր երկիրն ու ողջ աշխարհն ավելի անվտանգ ու ապահով է դարձնում, նշում էր Օբաման, պնդելով, որ համաձայնագրի տապալման դեպքում իրադրությունը շատ ավելի մտահոգիչ էր լինելու։ Այդ իսկ պատճառով դրա այլընտրանքը Իրանի միջուկային ծրագրի հանդեպ սահմանափակումների եւ տեսչական այցերի բացակայությունը կլիներ։ Իրանը շատ ավելի մոտ կլիներ միջուկային զենքի ձեռքբերմանը, տարածաշրջանային միջուկային մրցավազքի վտանգ կծագեր, ի վերջո պատերազմի հավանականությունը զգալիորեն կմեծանար։ Պարզ է, որ այդ ամենը վտանգ կներկայացներ մեր անվտանգության համար, հայտարարում էր Սպիտակ տան ղեկավարը։ Բարակ Օբաման, սակայն, հոստովանում է, որ Վիեննայում կնքված համաձայնագիրը հնարավորություն է տալիս լուծել Իրանին առնչվող բազմաթիվ խնդիրներից միայն մեկը։ It achieves our top priority. Այս համաձայնագրով մենք կարողացանք հասնել մեր գլխավոր առաջնահերթությանը։ Կարող ենք վստահ լինել, որ Իրանը միջուկային զենք չի ստեղծի, բայց նույնիսկ առանց միջուկային զենքի Իրանը լուրջ մարտահրավեր է ներկայացնում մեր ազգային շահերի եւ արժեքների համար, թե տարածաշրջանում եւ թե ողջ աշխարհում։ Սպիտակ տան ղեկավարի համոզմամբ, սակայն, այս համաձայնագրից հետո Իրանի հետ այլ խնդիրների շուրջ բանակցելն անհամեմատ ավելի դյուրին կլինի, այդ խնդիրների թվում առանցքայինը թերևս Թեհրանի կողմից ահաբեկչական կառույցներին ցուցաբերած օժանդակությունն է։ Միացյալ Նահանգների նախագահը, սակայն, հատուկ ընդգծում է Իրանի հետ կնքված համաձայնագրի եւ Կուբայի հետ հարաբերությունների բարելավման ուղված քաղաքականության միջև զուգահեռներ անցկացնելն այնքան էլ ճիշտ չէ։ Unlike the Cuba situation, ի տարբերություն Կուբայի, Իրանի հետ դիվանագիտական հարաբերությունները մենք չենք վերականգնում, մեր շփումները շարունակելու են սահմանափակ մնալ։ Սպիտակ տան ղեկավարի այս բոլոր վերապահումները թերևս մեկ հիմնական նպատակ ունեն՝ վստահեցնել ամերիկյան կոնգրեսի անդամներին, որ Վիեննայի համաձայնագրի վավերացումը որևէ լուրջ վտանգ Միացյալ Նահանգների ազգային շահերի համար չի ներկայացնում։ Հիշեցնեմ, կոնգրեսականները խնդրին պետք է անդրադառնան 60-օրյա ժամկետում։ My hope. Ես հուսով եմ, որ կոնգրեսի բոլոր անդամներն այս համաձայնագիրը կգնահատեն փաստերից, այլ ոչ թե քաղաքական հաշվարկներից կամ նախկինում որդեգրած կեցվածքից ելնելով, կամ էլ հիմնվելով այն փաստի վրա, որ համաձայնագիրը ես եմ ներկայացնում։ Հուսով եմ, որ կոնգրեսի գնահատականը հիմնված կլինի ոչ թե լոբիստական ջանքերի, այլ այն ըմբռնման վրա, թե ինչն է համապատասխանում Ամերիկայի Միացյալ Նահանգների ազգային շահերին։ What's in the national interest of the United States of America?